Das երկրորդում մենք ուսում նասիրենք աստվածաշնչանային խոսքերը, որոնք պատմում են մեր աստծո մեծության և նրա զարմանալի խոստումների մասին։ Ամեն, ամեն, ամեն։ Թույլ տվեք մի բան ասել։ Այս մարդիկ քաղցած են Աստծո խոսքի հանդեպ։ Գիտեք, տիրոջ երկյուղի կողմերից մեկը նրա խոսքից դողալն է։ Աստծո երկյուղն ունեն այն մարդիկ, ովքեր սիրում են Աստծո խոսքը։ Կարող եք ասել ամեն։ Հայր Հիսուսի անունով կրկին խոսիր մեզ հետ։ Մենք վստահում ենք քեզ յուրաքանչյուր խոսքիդ համար։ Հիսուսի անունով ամեն։ Կարող եք նստել, եկեք անմիջապես անցնենք երկրորդ դասին։ Այս դասի վերնագիրն է հայացք նրա մեծությանը։ 1997 թվականին ինձ խնդրեցին ազգային կոնֆերանս անցկացնել Բրազիլիայում, և ես անչափ ոգևորված էի, որովհետև նախկինում երբեք չէի եղել Բրազիլիայում։ 8 օր ես Սինգապուրում և Շվեդիայում էի, այնուհետև ինքնաթիռով մեկնում էի Բրազիլիա։ Երբ առաջին օրը արթնացա Բրազիլիայում, ես չէի հիշում, թե որտեղ էի, բայց ինչևէ, ես աղոթեցի ողջ ցերեկը և անչափ ոգևորված էի, քանի որ շատ էի լսել Բրազիլիայի մասին։ Կոնֆերանսը Բրազիլիա մայրաքաղաքում էր և ինձ մեքենայով տարան այնտեղ։ Երբ մենք մոտենում էինք դահլիճին և անցնում այս շենքերի կողքով, ես նկատեցի, որ բոլոր փողոցներում մեքենաներ էին կանգնած, և հարցրի վարորդին. «Բոլոր այս մեքենաները կոնֆերանսի մասնակիցներինն են»։ Նա ասաց. «Օ, այո, այո»։ Մենք մտանք կայանատեղի, այնտեղ ասեղ գցելու տեղ չկար։ Մեր մեքենան կանգնեց նախապես պահված տեղում։ Երբ ես դուրս եկա մեքենայից, փառաբանության ձայնը լսվում էր դահլիճից, որովհետև Բրազիլիայի մոտավորապես 1.5 մետրանոց բացվածք են թողնում տանիքի և դրսի պատերի միջև օդափոխության համար։ Այնքան խանդավառված էի։ Ես մտա այդ դահլիճը և նրանք անմիջապես ուղեկցեցին ինձ բեմ։ Բեմի վրա կանգնած էին Բրազիլիայի լավագույն երաժիշտները և երգիչները։ Ես մի բառ անգամ չէի կարողանում հասկանալ նրանց երգերից, որովհետև բոլոր երգերը պորտուգալերեն էին, բայց նրանք շատ լավ էին երգում։ Փառաբանության ժամանակ ես նստած էի բեմի վրա և դահլիճը լեփլեցուն էր։ Այնտեղ հազարավոր մարդիկ կային։ Բեմից մինչև դահլիճի վերջը նույնիսկ մեկ ազատ տեղ չնկատեցի։ Ես մտածում էի, այստեղ այնպիսի մթնոլորտ է տիրելու, չէ՞ որ սա ազգային կոնֆերանս է, բայց հանկարծ նկատեցի, որ այդ վայրում չկար Աստծո ներկայությունը։ Աստվածաշնչում խոսում է Աստծո ներկայության երկու տեսակի մասին, նախ նրա ամենագույությունը։ Տիրոջ, այս ներկայության մասին Դավիթն ասում էր. «Ուր փախչեմ քո ներկայությունից»։ Եթե գնամ ամենաբարձր սարը, դու այնտեղ ես, եթե անկողինս դժողքում պատրաստեմ, դարձյալ դու այդտեղ ես։ Աստծո այս ներկայության մասին գրվածը չեմ թողնի քեզ և երեսից չեմ գցի։ Սա նրա ամենագույությունն է։ Աստվածաշնչում նույնպես խոսում է տիրոջ մեկ այլ ներկայության մասին, որը նրա հայտնված ներկայությունն է։ Բոլոր 10-ը հայտնված։ Հովանեսի 14-րդ գլխում Հիսուսն ասաց. «Ես կհայտնեմ ինձ ձեզ»։ Եվ կոնֆերանսի մթնոլորտը բոլորովին զուրկ էր այդ ներկայությունից։ Ես կանգնած էի բեմի վրա և մտածում էի, ինչ է կատարվում։ Եվ շշուկով աղոթեցի. «Տեր, որտեղ է քո ներկայությունը»։ Հանկարծ Աստված կարծես բացեց աչքերս, որպեսզի ստանամ իմ աղոթքի պատասխանը։ Ես նայեցի մարդկանց, հնչում էր փառաբանությունը և տեսա, թե ինչպես էին մարդիկ կանգնել ձեռքերը գրպաններում և նայում էին առաստաղին, իսկ մյուսները ձեռքերը ծալած նայում էին շուրջ բոլորը։ Մնացած մարդիկ ներս ու դուրս էին անում դահլիճից ըմպելիքներ գնելու համար։ Մյուսները շշուկով խոսում էին միմյանց հետ։ Ես չեմ խոսում մի քանիսի մասին, այլ դահլիճի մեծամասնության մասին։ Ես մտածեցի, լավ, շուտով դա կավարտվի, բայց դա շարունակվում էր։ Փառաբանության խումն անցավ երկրպագության երգերին, իսկ մարդիկ դեռևս շարունակում էին այդպես վարվել։ Փառաբանությունը երկրպագությունը տևեց 45 րոպե և ծառայողներից մեկը մոտեցավ ամբյոնին ու մի հատված կարդաց Աստվածաշնչից։ Ես դեռևս տեսնում էի, որ նստելուց հետո նրանք ծալել էին ձեռքերը և շարունակում էին շուրջը նայել և շշուկով խոսել։ Նրանց խոսակցությունները խուլ բզզոց էին առաջացնում դահլիճով մեկ։ Մարդիկ փորփրում էին իրենց դրամապանակները և դեռևս ներս ու դուրս էին անում դահլիճից։ Ես արդեն բարկանում էի։ Երբ ինձ ներկայացրին, ես մոտեցա բեմի առջևի մասին, արմունկս հենեցի ամբյոնին և պարզապես նայում էի նրանց։ Ձեզանից քանիսը գիտեն, որ եթե ազգային կոնֆերանսի ժամանակ ուրբաթ երեկոյան հյուր քարոզիչը բեմ է բարձրանում և պարզապես կանգնում ու նայում է մարդկանց, ապա նրանք ուշադրություն են դարձնում դրա վրա։ Հանկարծ 45 վայրկյանի ընթացքում բոլոր նայում էին ինձ, կարծես ասելով, ինչ ես անում, դու պետք է որ խոսես։ Ես պարզապես կանգնել և նայում էի նրանց։ Երբ տեսա, որ բոլորն այդ դահլիճում ինձ էին նայում, ասեցի հետևյալը, և չասացի, «Բարև ձեզ, հրաշալի է լինել ձեր ազգային կոնֆերանսին»։ Այլ ասացի, «Ես երկու հարց ունեմ»։ Հարց համար առաջին, դուք նստած եք սեղանի շուրջ և խոսում եք ինչ-որ մեկի հետ, և ձեր խոսելու ընթացքում նա ձեռքերը ծալած կամ գրպաններում դրած նայում է շուրջը կամ հատակին, կամ միգուցե այդ մարդը խոսում է իր կողքինի հետ, դուք շարունակ էիք խոսել նրա հետ»։ Մարդիկ պատասխանեցին. «Ոչ»։
Ես ասացի, ինչ կլիներ, եթե ամեն անգամ, երբ հյուր գնայիք ինչ-որ մեկի տուն և թակեք նրա դուռը, նա բաց էր, նայեր ձեզ և ասեր, կրկին դու ես, լավ, ներս արի։ Դու կշարնակեիք այցելել այդ մարդուն։ Նրանք ասացին ոչ, ես ասացի արդեն մեկ ժամ է ես այս դահլիճում եմ և ընդհանրապես չեմ զգացել Աստծո ներկայությունը։ Պատճառն այն է, որ Աստված Սաղմոս 89-ում ասում է, որ Աստծուց պետք է մեծապես վախենալ սրբերի հավաքույթի մեջ, և նրանք, ովքեր Աստծո շուրջն են, պետք է երկյուղացությամբ վերաբերվեն նրան։ Դուք երբեք չեք գտնի նրան այնպիսի մթնոլորտում, որտեղ նրան չեն վերաբերվում մեծագույն հարգանքով։ Եթե ձեր վարչապետը կամ նախագահն այս երեկո կանգներ այս բեմի վրա, նա շատ ավելի մեծ հարգանք կստանա, քան Սուրբ Հոգին ստացավ այսօր։ Եթե Պելեն ձեր մեծագույն ֆուտբոլիստը այս երեկո կանգներ այս բեմի վրա, դուք անհամբերությունից ձեր նստարանների ծայրին կնստեիք, որպեսզի որսայիք նրա յուրաքանչյուր խոսքը, տալով նրան ձեր ողջ ուշադրությունը։ Դուք ոչ հարգանք և ոչ էլ պատիվ ցուցաբերեցիք Աստծո Հոգու ներկայությանը։ Հաջորդ 75 րոպեների ընթացքում ես քարոզում էի տիրոջ երկյուղի մասին, կարելի էր զգալ, թե ինչպես էր փոխվում մթնոլորտն իմ քարոզի ժամանակ, քանի որ Աստծո խոսքը թափանցում էր մարդկանց խստացված սրտերի մեջ, դա հավատացյալների կոնֆերանս էր, այլ ոչ թե ավետարանչական ծառայություն։ Ավարտելով քարոզս, ես ասացի, յուրաքանչյուր մարդ այս վայրում, ով պնդում է, որ վերստին ծնված է, բայց չունի Աստծո երկյուղը և ցանկանում է ապաշխարել, թող ոտքի կանգնի։ Դահլիճի 3/4-ն անմիջապես ոտքի կանգնեց, հենց որ նրանք կանգնեցին, տիրոջ ներկայությունը պատեց այդ վայրը առաջին անգամ։ Ես ահով լցվեցի և մտածեցի, մենք նույնիսկ չենք աղոթել։ Դուք պետք է հասկանաք, որ ես մոտավորապես 2 ժամ է այդ դահլիճում եմ և ընդհանրապես չէի զգացել Աստծո ներկայությունը և հանկարծ լսեցի, թե ինչպես էին մարդիկ լաց լինում, դա կարելի էր զգալ, դա տևեց մի քանի րոպե, իսկ հետո կարծես անցավ։ Սուրբ Հոգին խոսեց ինձ հետ, ես ցանկանում եմ, որպեսզի դու առաջնորդես նրանց ապաշխարության աղոթքի մեջ, ես առաջնորդեցի նրանց աղոթքի մեջ, նրանք իսկապես սրտանց աղոթեցին, Տեր, մենք ապաշխարում ենք, և երբ ավարտեցինք աղոթքը նրա ներկայությամբ, մեկ այլ ալիք եկավ, որն ավելի ուժեղ էր։ Դահլիճով մեկ մարդիկ լաց էին լինում, մթնոլորտը պարզապես հրաշալի էր, դա տևեց 2-ից 4 րոպե և կրկին անցավ։ Սուրբ Հոգին խոսեց ինձ հետ, ես գալիս եմ ևս մեկ անգամ, այն ինչ կատարվեց նրա ասելուց 30 վայրկյան անց կարելի է նկարագրել միայն այս կերպով, և հավատացեք, ես չեմ կարող ճշգրիտ բացատրել, թե ինչ կատարվեց այդ ժամանակ, ասես թե կանգնած լինեիք Կոլորադո Սփրինգսի օդանավակայանի թռիչքում ու վերջում, և մի Boeing ինքնաթիռ պարզապես օդ բարձրանար ձեր առջևից։ Այդ դահլիճում այդպիսի հզոր քամու ձայն լսվեց, երբ քամին փչեց, մարդիկ սկսեցին գոչել, կարող եք պատկերացնել, որ հազարավոր լատին ամերիկացիներ միասին գոչում են, որքան բարձր դա կհնչի, սակայն այդ քամու ձայնն ավելի բարձր է, ես կանգնել էի այդտեղ, և մտածում էի, ո իմ Աստված, որովհետև հանկարծ գիտակցեցի, հայրիկը չէ, որ այստեղ է եկել, այլ թագավորը։ Հիշում եմ, որ մտածում էի, միգուցե սա ինքնաթիռի ձայնն է, բայց այնուհետև մտածեցի, ոչ, այդ դեպքում ինչու է ողջ մարմնովս այսպեսի սարսուռ անցնում, ես այսպես մտածեցի, եթե մեկ սխալ շարժում անես, կմահանաս։ Ես չեմ ասում, որ այդպես էլ կպատահեր, բայց նրա ներկայությունը հենց այդպիսին էր, Անանիա և Սափիրան սխալ շարժում արեցին և մահացան, այնպես որ ես կանգնած մտածում էի, ո իմ Աստված, մարդիկ գոչում էին, բայց այդ ձայն ավելի բարձր էր։ Դա տևեց 90 վայրկյան և պարզապես ավարտվեց այն մարեց հասնելով իր կիզակետին, երբ մարդիկ ընկել էին իրենց աթոռների վրա և լաց էին լինում։ Անգամ 3 տարի առաջ, այսինքն այդ ծառայությունից 10 տարի անց, ես դեռևս էլեկտրոնային նամակներ էի ստանում այն հովիվներից, ովքեր ներկա էին այդ ծառայությանը։ Մարդիկ լաց էին լինում, հենված իրենց աթոռներին, իսկ ես կանգնել էի այնտեղ և մտածում էի, Տեր, ինչ անեմ։ Եվ Տերն ասաց, քո ծառայությունն ավարտված է։ Այնպես որ ես նայեցի կոնֆերանսի առաջնորդին ու ասացի, ծառայությունը ձերն է։ Նրանք ուղեկցեցին ինձ մեքենայի մոտ և հարցրին, դուք ցանկանում եք ճաշել, ես ասացի ոչ, շնորհակալություն։ Կոնֆերանսի մեներչուհին իր ամուսնու հետ նստեց մեր մեքենան և գոչեց, դուք լսեցիք այդ քամու ձայնը, դուք լսեցիք այդ քամու ձայնը։ Ես չէի ցանկանում լինել առաջին մարդով կվկայեր այդ մասին, այնպես որ ասացի, միգուցե այդ ձայնը ցածր թռչող ինքնաթիռի ձայն էր։ Նա սկսեց գոչել, լատինաամերիկացիներն այդպիսին են, ինչի մասին եք խոսում, ես տեսա, որ ողջ դահլիճը լցված էր կրակով, նրա ամուսինը հանգստացրեց կնոջը և նա շատ հանգիստ և մեղմ մարդ էր և ասաց, պարոն, դա ինքնաթիռ չէր, ես ասացի, որտեղից գիտեք, նա ասաց, որովհետև այս շենքի շուրջ բոլոր անվտանգության աշխատողների և ոստիկաններ կային, որոնց մեծամասնությունը փրկված չէ և լսելով այդ քամու ձայնը նրանք մարդիկ ուղարկեցին, ծառայողների հետ խոսելու համար և հարցրին, թե այդ ինչ քամու ձայն է լսվում դահլիճի ներսից։
Բացի այդ, ես ձայնային վահանակի մոտ կարգավորում էի լարերը, ես հատուկ նայել եմ ձայնային վահանակին այդ քամու ժամանակ, եւ բոլոր ցուցիչները զրոյի վրա էին։ Մեր ձայնային համակարգն ընդհանրապես չէր գրանցել այդ քամու ձայնը։ Ես ասացի, իմ աստված, հենց հիմա տարեք ինձ իմ հյուրանոցային համարը։ Ես արդու մնացի մինչև գիշերվա 1:00 և պարզապես երկրպագում էի իմ հյուրանոցային համարի պատշգամբում։ Հաջորդ առավոտ մենք ծառայության եկանք և տեղի ունեցան անհավատալի բժշկություններ, մարդիկ փրկվում էին և լցվում Սուրբ Հոգով։ Այդ ամենի միակ պատճառը տիրոջ երկյուղն էր։ Դրա շնորհիվ դահլիճում այնպիսի մթնոլորտ էր, որ մարդիկ կարողանում էին ընդունել Աստծուց։ Այդ առավոտը ընդհանրապես նման չէր նախորդ երեկոյին։ Դուք ինձ հետ եք։ Ղևտացիների 13-րդ գլխի 3-րդ խոսքում Աստված տիեզերական հրամանագիր է հրատարակում. Ինձ մոտեցողներով պիտի սրբվեմ։ Աստվածաշնչում կան խորհուրդներ և պատվիրաններ։ Դուք իմաստուն եք, եթե գիտեք խորհուրդները, բայց հիմար եք, եթե չգիտեք պատվիրանները։ Աստված ասաց, ինձ մոտեցողներով պիտի սրբվեմ և ամբողջ ժողովրդի առջև պիտի փառավորվեմ։ Մի անգամ, երբ աղոթում էի տիրոջ ներկայությունն, այնքան արագ պատեց իմ աղոթքի սենյակը, բայց ես պարզապես մտորում էի իմ հոր մեծության մասին։ Մի առավոտ ասացի, Տեր, ինչու եմ ես այդքան հեշտությամբ մտնում քո ներկայության մեջ։ Սուրբ Հոգին ասաց, ինչ էր սովորեցնում Հիսուսն իր աշակերտներին, և ես ասացի, Հայր մեր աղոթքը, Հայր մեր, որ երկնքում ես, սուրբ լինի։ Ես հասկացա, սուրբ լինի քո անունը, Հիսուս, դու սովորեցնում էիր քո աշակերտներին, որ անկարելի է գալ Աստծո ներկայության մեջ առանց երկյուղացության և սուրբ վախի։ Դուք ինձ հետ եք։ Սաղմոս 89:6 և 7-րդ խոսքերում գրված է. «Փնտրեք բարձրում և ցածում, զննեք երկինքները և երկիրը, և Աստծո նման ոչ ոքի և ոչինչ չեք գտնի»։ Աստծուց պետք է մեծապես, ոչ թե մի փոքր, բոլորդ ասեք, մեծապես զարհուրել սրբերի հավաքույթում և բոլոր նրա շուրջը գտնվողները պետք է երկյուղացությամբ վերաբերվեն նրան։ Հիշեք, դուք երբեք չեք գտնի նրան այնպիսի մթնոլորտում, որտեղ նրան չեն վերաբերվում մեծագույն հարգանքով։ Հիշեք դա, ձեր երկյուղն Աստծուց հիմնականում սահմանափակվում է նրանով, թե ինչպիսի պատկերացում ունեք նրա մեծության մասին։ Ես ասացի, ձեր երկյուղն Աստծուց հիմնականում սահմանափակվում է նրանով, թե ինչպիսի պատկերացում ունեք նրա մեծության մասին։ Դուք հիշում եք Յուրական շրջանի այգի ֆիլմը, սկզբում մենք տեսնում էինք, որ հերոսները շրջում են այդ կղզում, ով որքան հրաշալի է, մենք դինոզավրերի ենք տեսնելու։ Մինչ այդ ֆիլմում ասում էին, որ դինոզավրերը մեծ էին։ Բայց մի պահ, երբ նրանք մեքենայի մեջ էին և հեռու էին կայանից, անձրև սկսվեց և հայտնվեց տիրանոզավրը։ Ղեկի վերնամասում դրված ջրի բաժակը սկսեց թռչկոտել։ Հանկարծ նրանք սկսեցին գոչել վախից, երբ դինոզավրը հայտնվեց, բոլոր չափահաս մարդիկ սկսեցին սարսափահար գոչել։ Մենք եկեղեցում ասում ենք, Աստված մեծ է, Աստված հզոր է։ Եվ ահա թե ինչու դուք չեք կարող իսկապես ունենալ Աստծո երկյուղը, մինչև չպատկերացնեք նրա մեծությունը։ Ահա թե ինչի համար էր աղաղակում Մովսեսը։ Նա աղաղակում էր, խնդրում եմ, ցույց տուր ինձ քո փառքը։ Դուք պետք է հասկանաք, որ Մովսեսի պապն ամենահարուստ մարդն էր ողջ աշխարհում։ Նրա պապն ուներ ամեն ինչ, որ կարելի էր գնել։ Մովսեսը զարմանալի հրաշքներ էր տեսել։ Թե ինչպես էին ջրերն արյուն դառնում, գորտերը լցվում մարդկանց տաբատների մեջ, նա տեսել էր առաջնեկների մահը, սակայն Մովսեսն ասաց, «Դա բավական չէ. Ես ցանկանում եմ տեսնել քո փառքը. Ես ցանկանում եմ տեսնել քո մեծությունը»։ Մովսեսը գիտեր, թե որքան կարևոր էր ճանաչել Աստծո մեծությունը, որովհետև դա պահում է մեզ երկյուղացության մեջ նրա առջև։ Ահա թե ինչու է Սաղմոս երգուն ասում, «Փնտրեք բարձրում և ցածում, զննեք երկինքները և երկիրը»։ Նա ցանկանում է ասել, Աստծո նմանը չկա։ Ցանկանում եք ավելի շատ դինամիկ ուսմունքներ Ջոն և Լիզա Բիվերներից։ Եթե դուք կամ որևէ մեկը ում ճանաչում եք չեք խոսում անգլերենով, այցելեք cloudlibrary.org կայքեջը, ընտրեք ձեր լեզուն, ընտրեք ձեր նախընտրած նյութը մեծածավալ դարանից։ Էլեկտրոնային գրքեր, ամբողջական ուսուցողական դասընթացներ, տեսանյութեր, աուդիո ուղերձներ, նոր ավելացրած նյութերի մասին ծանոթություններ ստանալու համար կարող եք գրանցվել։ Ավելին իմանալու համար այցելեք cloudlibrary.org։
Որքան ավելի լայն է մեր պատկերացումն Աստոմեծության մասին, թեև այն անկարելի ամբողջությամբ ընկալել, այնքան ավելի մենք կարող ենք վախենալ նրանից։ Ահա թե ինչու է Սաղմոս երգուն ասում, որովհետև Աստված ողջ երկրի թագավորն է, հասկանալով փառաբանեք նրան։ Լսեք այս խոսքերը, հասկանալով փառաբանեք նրան, հասկացեք նրա մեծությունը։ Մենք հրավիրված ենք նրա մեծությունը տեսնելու համար, սակայն Սաղմոս 145-ի 3-րդ խոսքում Սաղմոս երգուն անմիջապես ասում է. «Մեծ է Տերը և պետք է մեծապես փառաբանվի, և նրա մեծությունն անքննելի է»։ Այնպես որ Սաղմոս երգուն ասում է, հասկանալով փառաբանեք նրան, ձգտեք հասկանալ, թե որքան մեծ է նա, սակայն ավելացնում է. «Նրա մեծությունն անքննելի է»։ Սա Աստծո բոլոր ամենամեծ մարդկանց աղաղակն է եղել ոչ միայն Աստվածաշնչում, այլ նույնպես պատմության մեջ։ Սուրբ Օգոստինոսն օրինակ իր ժամանակվա մեծագույն առաջնորդներից էր։ Նա ապրում էր 4-րդ և 5-րդ դարերում և գնաց Տիրոջ մոտ մեր թվարկության 430 թվականին։ Նա Հիպոնի եկեղեցու երեցն էր, որը Հռոմի կողմից գրաված տարածք էր Աֆրիկայում։ Օգոստինոսը հայտնի է Աստծո մեծության մասին իր աշխատություններ Նա գրեց Աստծո քաղաքը կոչվող գիրքը, որը մինչև օրս կարդում են։ 430 թվականին, երբ նա գնաց Տիրոջ մոտ, բոլոր աշակերտները հավաքված էին նրա անկողնու մոտ։ Նա գնաց և նրա աշակերտներն ասացին. Նա մահացավ։ Բայց մի քանի րոպե անց սենյակի մթնոլորտն ասես լիցքավորվեց։ Օգոստինոսը բացեց իր աչքերը և գոչեց. «Ես տեսա Տիրոջը, իմ բոլոր գրածները ոչինչ չարժեն»։ Եվ մահացավ. «Իմ բոլոր գրածները ոչինչ չարժեն»։ Պատկերացնում եք, Հոբը, ով երկրի վրա ամենաաստվածապաշտ մարդն էր, ում մասին Աստված պարծենում էր ասելով հոբի նմանը չկա, հանդիպեց Աստծուն, որովհետև Աստված եկավ նրա մոտ պտտահողմի մեջ, Հոբն ասաց, «Ականջի լսելով ես լսել էի քո մասին, բայց հիմա աչքս տեսնում է քեզ, այդ իսկ պատճառով նվաստանում եմ և զղջում հողի և մոխրի վրա»։ Ֆիլմի մեջ, որի մասին պատմում էին, մարդիկ լսել էին տիրանոզավրի մասին, բայց այդ պահին նրանք տեսան նրան, իսկ մենք այստեղ չենք խոսում ինչ-որ տիրանոզավրի մասին։ Եսային, որ աստվածապաշտ մարդ և արդարության քարոզիչ էր, կարդացեք Եսայի 3-րդ, 4-րդ և 5-րդ գլուխները, նա սրբության և արդարության քարոզիչ էր, նա ասում էր, «Վայ արբեցողներին, վայ նրանց, որ չարը բարի են անվանում, իսկ բարին չար, վայ հպարտներին»։ Եսայի 6-րդ գլխում նա մի պահ տեսնում է Տիրոջը նրա փառքով, նա այլևս չի ասում «Վայ արբեցողներին» կամ «Վայ հպարտներին»։ Նա ասում է «Վայ ինձ»։ Նա կոտրված վիճակում էր գահի սրայի հատակին և հասկանում էր, որ երկար չէր կարող դիմանալ այդպես։ Առաջին անգամ իր կյանքում նա հասկացավ, թե ով է այն Աստված, ում ինքը ծառայում էր, և առաջին անգամ նա գիտակցեց, թե ով էր ինքն այդ Սուրբ Աստծո առջև։ Նրա մեծությունն անքննելի է, ես ասացի, նրա մեծությունն անքննելի է։ Հովանես առաքյալն այնքան մոտ էր Հիսուսին, նա դնում էր իր գլուխը Հիսուսի կրծքին, խաչի վրա Հիսուսը նայեց նրան և ասաց. «Նա քո մայրն է, իմ մայրն այժմ քո մայրն է, հոգ տար նրա մասին»։ Նա չթողեց իր մորը ոչ Պետրոսի և ոչ էլ Հակոբոսի հետ, նա թողեց իր մորը Հովանեսի հետ, որովհետև Հովանեսը նրա ամենամոտ ընկերն էր։ Ավետարաններում նա անվանվում է այն մարդը, ում Հիսուսը սիրում էր։ Հովանեսը շատ մոտ էր Հիսուսին, բայց հետո Պատմոս կղզում Հիսուսը հայտնեց իրեն իր փառքով և իր մեծությամբ։ Նրա երեսը փայլում էր արևի նման, նրա աչքերը լազերային ճառագայթների էին նման, նրա ձայնը… Հովանեսը գետին ընկավ մեռած մարդու պես։ Իմ ընկերներից մեկը մեծ եկեղեցու հովիվ է Ալաբամայում։ Մի ժամանակ ես հաճախում էի այդ եկեղեցին։ Նա գտնվում էր մի շենքում, երբ այն փլվեց նրա վրա։ Այդ շենքը շատ վատ էր կառուցված և քանդվեց, երբ նա ներսում էր։ Նրա գանգը, վիզը և մեջքը կոտրվել էին։ Մի օր մենք գոլֆ էինք խաղում և ես հարցրի նրան. «Պետ, պատմիր ինձ այդ մասին, պատմիր ինձ, թե ինչ կատարվեց, երբ դու մահացար և տեսար Տիրոջը»։ Այդ մարդը գոչեց 14-րդ փոսիկից մինչև 18-րդը. «Իմ հարվածը լիովին տապալվեց»։ Նա ասաց, «Ջոն, ես երբեք նման վառ լույս չէի տեսել»։
Դա նույնիսկ նման չէ արևին։ Դա շատ ավելի պայծառ է, քան արևը։ Երբ մոտեցա այդ լույսին, ես սկսեցի դիմագծեր տեսնել և հասկացա, որ տեսնում եմ Հիսուսի դեմքը։ Ես գիտեի, որ իմ էության յուրաքանչյուր մասնիկը բաց էր նրա առջև։ Ես չէի կարող ոչինչ թաքցնել։ Բայց ինձ զարմացրեց նրա հրաշալի և սարսափեցնող սերը։ Նրա սերն այնքան զարմանալի էր։ Ես զգացի, թե ինչպես նա մեկնեց իր ձեռքը, բռնեց իմ էության ամեն մասնիկը և գրկեց այն, սակայն նրա տեսքն այնքան հրաշալի էր։ Ահա թե ինչ տեսավ Հովհաննեսը Պատմոս կղզում։ Նրա երեսը փայլում էր արևի նման։ Նրա աչքերը լազերային ճառագայթների նման էին։ Կա երկու միջոց, որոնցով մենք կարող ենք նայել Աստծո փառքին և մեծությանը։ Աստվածաշնչում խոսվում է այդ երկու միջոցների մասին։ Ահա թե ինչին էր ձգտում Դավիթը, ահա ինչին էր ձգտում Մովսեսը։ Մովսեսը մտածում էր, ինչպիսի հրաշքներ և ծառայություն ունեմ։ Իմ եկեղեցում 3 միլիոն մարդ կա։ Իմ եկեղեցին Յոնգիչոյի եկեղեցուց 4 անգամ մեծ է, բայց դա բավական չէ ինձ։ Ես ցանկանում եմ տեսնել քո փառքը։ Ահա թե ինչու էին նրանք այդքան կրակոտ։ Աստվածաշունչը խոսում է երկու միջոցների մասին, որոնցով մենք կարող ենք փնտրել նրա մեծությունը, չնայած որ նրա մեծությունն անքննելի է։ Առաջինը նրան մեր հոգով փնտրելն է։ Երկրորդ Կորինթացիների 4-րդ գլխի 6-րդ խոսքում ասվում է. «Այն Աստված, որ ասաց, թող խավարից լույս ծագի, նույն Աստվածն է, որ ծագեցրեց իր լույսը մեր սրտերում, որպեսզի տա մեզ Աստծո փառքի գիտությունը, որ փայլում է Քրիստոսի դեմքում»։ Ահա թե ինչ տեսավ Փետն այն օրը, երբ թողեց իր մարմինը։ Հաջորդ մի քանի դասերի ընթացքում մենք կենտրոնանալու ենք Աստծուն այս կերպով փնտրելու վրա։ Երկրորդ միջոցը, որով կարող ենք տեսնել նրա փառքը կամ մեծությունը, նրա արարչագործությանը նայելն է։ Ահա թե ինչի վրա եմ ցանկանում կենտրոնանալ մինչև այս դասի ավարտը։ 145-րդ Սաղմոսի 10-րդ խոսքում ասվում է. «Քո բոլոր գործերը պետք է փառաբանեն քեզ, ով Տեր, նրանք պետք է խոսեն քո փառքի մասին»։ Բոլորդ ասեք «փառք»։ Այնպես որ նրա գործերը խոսում են նրա փառքի մասին։ Երբ դուք լսում եք «փառք» բառը, ես ցանկանում եմ, որ պարզապես մտածեք նրա մեծության մասին, դրսևորված մեծության մասին։ «Բոլոր քո գործերը պետք է փառաբանեն քեզ, ով Տեր, նրանք պետք է խոսեն քո արքայության դրսևորված մեծության մասին, նրանք պետք է խոսեն քո զորության մասին»։ Սաղմոս 19-ի առաջին և երկրորդ խոսքերում գրված է. «Երկինքները հրճակում են Աստծո փառքը կամ մեծությունը, ամեն գիշեր նրանք ճանաչեցնում են նրան»։ Ես հիշում եմ, որ երբ երեխաներս փոքր էին 90-ականներին, ես 4 տղա ունեմ և անչափ սիրում եմ իմ տղաներին։ Նրանք շատ աստվածապաշտ են, ես այնպես եմ հպարտանում նրանցով։ Նրանք հրաշալի տղաներ են։ Հիշում եմ, երբ նրանք փոքր էին 90-ականների սկզբին, մենք քարոզում էինք Սենտ Օգոստինում, Ֆլորիդայում։ Եկեղեցին մեզ համար տեղ էր հատկացրել, իսկապես հրաշալի մի հյուրանոցում, որը լողափի մոտ էր, և տղաներս խաղում էին ալիքների մեջ, օվկիանոսի ալիքներն այս ու այն կողմ էին տանում նրանց։ Դա ազգային բասկետբոլային ասոցիացիայի վերջին խաղաշրջանի ժամանակն էր, և դու գիտեք, թե ով էր այդ ժամանակ ամենահայտնի մարդն Ամերիկայում, Մայքլ Ջորդանը։ Բոլորը հիացած էին նրանով, ինչպես Թայգեր Վուդսով մի քանի տարի առաջ կամ նույնիսկ ավելին։ Բոլորը խոսում էին Մայքլ Ջորդանի, Մայքլ Ջորդանի և Մայքլ Ջորդանի մասին, և ես հոգնեցի Մայքլ Ջորդանի մասին լսելուց։ Երբ երեխաներս վերադարձան օվկիանոսի ափից, ես նստեցրի նրանց հյուրանոցային համարի անկողնում։ Քիչ առաջ նրանք գլորվում էին ալիքների մեջ, իսկ այժմ փաթաթված էին սրբիչներով։ Ես հարցրի. «Տղաներ, այս օվկիանոսը մեծ է, այդպես չէ»։ Նրանք ասացին. «Այո, հայրիկ, օվկիանոսը շատ մեծ է»։ Ես ասացի. «Բայց գիտեք, թե ինչն է հետաքրքիր, դուք ընդամենը կարող եք տեսնել մոտավորապես դրա 3 կիլոմետրը, իսկ օվկիանոսը գրեթե 6500 կիլոմետր է»։ Նրանք ասացին. «Իսկապես»։ Ես ասացի. «Եվ դա դեռ վերջը չէ, այն ամենամեծ օվկիանոսը չէ, կա եւս մեկ օվկիանոս Ամերիկայի մյուս կողմում, որը կոչվում է խաղաղ օվկիանոս, այն ավելի մեծ է, քան այս օվկիանոսը»։ Բացի դրանից կա եւս երկուսը, չհաշված բոլոր ծովերը։ «Տղաներ, պատկերացնում եք, թե որքան ջուր կա այդտեղ»։ «Այո, ես ասացի, գիտեք, որ Աստված չափել է ողջ այդ ջուրն իր ձեռքի ափով»։ Իսկ նրանք տպավորված էին, որովհետև Մայքլ Ջորդանն ընդամենը կարող էր բասկետբոլի գնդակ պահել իր ձեռքում։ Լսեք, թե ինչ է ասում Եսային. «Ուրիշ ով է պահել օվկիանոսներն իր ափի մեջ»։ «Ով է չափել երկինքներն իր մատներով»։ Մեկ այլ թարգմանության մեջ գրված է. «Նրա ձեռքի թզաչափով»։ Նա չափել է տիեզերքն իր ձեռքի թզաչափով, որը նրա բութ մատի ծայրից մինչև ճկույթի ծառն է։
Or has weighed out the mountains of the earth. Այլևս ով գիտի երկրի քաշը կամ ով է կշռել սարերը եւ բլուրները? Փայքս գագաթը, որ 4000 մետրից բարձր է կշռվել Աստծո փոքրիկ կշերքի վրա, գրված է, որ երկինքները հրճակում են նրա փառքը։ Կարող է 1 րոպե թույլ տալ ինձ հրճակել նրա փառքը։ Աստված չափես տիեզերքն իր ձեռքի թիզով։ Ամենամոտ աստղը մեր երկրին, բացի արևից, 4.3 տասնորդական լուսատարով հեռու է երկրից։ Շատ մարդկանց համար սա նույնքան հասկանալի է, որքան չինարենը։ Ինչ է նշանակում Սատարին։ Ես կօգնեմ ձեզ, լույսի արագությունը 300 000 կիլոմետր է վարկյանում, այլ ոչ թե ժամում։ Ժամում այն անցնում է մոտ 1 միլիարդ 80 միլիոն կիլոմետր։ Ես կրկին կօգնեմ ձեզ։ Լուսինը հեռու է երկրից մոտավորապես 380 000 կիլոմետրով։ Եթե այսօր դուք ռեակտիվ ինքնաթիռ նստեիք եւ գնայիք դեպի լուսին առանց կանգառների, ապա գիտեք թե որքան ժամանակ կպահանջվեր ձեզնից։ Դուք կհասնեիք լուսին 19 օրում։ Լույսը կհասնի այնտեղ 1.3 տասնորդական վայրկյանում։ Արևնօրինակ հեռու է երկրից մոտավորապես 150 միլիոն կիլոմետրով։ Եթե դուք Boeing 747 մոդելի նոր ռեակտիվ ինքնաթիռ նստեիք եւ թռչեիք արևի մոտ առանց կանգառների, ապա կհասնեիք այնտեղ 21 տարի հետո։ Լույսն անցնում է այդ տարածությունը 8 րոպեում եւ 20 վայրկյանում։ Takes light 8 minutes and 20 seconds. Now let's move. Այժմ վերադառնանք մեզ ամենամոտ գտնվող աստղին, որը 4.3 տասնորդական լուսատարով հեռու է մեզնից։ Ես շատ չեմ բարձեցնում, թույլ տվեք օգնել ձեզ։ Եթե մենք մասշտաբային մոդել կառուցեինք, որտեղ արևը կլիներ այ այսպիսին, 20 սանտիմետր տրամաչափով գնդակի չափ, ապա կարող եմ ցույց տալ, թե ինչպիսին կլիներ երկրի չափը։ Տեսնում եք այս պղպեղի հատիկը, ահա թե ինչպիսին կլիներ երկրի չափն արևի համեմատ։ Գիտեք թե որքան հեռու կլիներ արևը երկրից ըստ մեր մասշտաբային մոդելի? 24 մետր։ Այնպես որ արևը կլիներ այստեղ, իսկ այս պղպեղի հատիկը կլիներ շենքի ետնամասում, եւ դա կատարյալ մասշտաբային մոդել կլիներ։ Իսկ ձեր կարծիքով որտեղ կլիներ այդ աստղը, որ 4.3 տասնորդական լուսատարով հեռու է մեզնից? Միգուցե 1 կիլոմետր հեռու, թե 2 կիլոմետր։ Այն կլիներ 4000 կիլոմետր հեռավորության վրա։ Դա նշանակում է, որ եթե մենք դնենք մեր պղպեղի հատիկը Սան Դիեգոյում, իսկ արևը 24 մետր հեռավորության վրա, ապա այդ աստղը, որ 4.3 տասնորդական լուսատարով հեռու է մեզնից, ոչ միայն կանցներ Նյու Յորքից, այլ կհայտնվեր Ատլանտյան օվկիանոսում, ափից 1.5000 կիլոմետր հեռավորության վրա։ Այն կկտրեր ողջ Ամերիկան եւ եւս 1500 կիլոմետրով հեռու կլիներ Ատլանտյան օվկիանոսի ափից։ Եվ եթե մենք ինքնաթիռ նստեինք եւ առանց կանգառների ուղևորվեինք դեպի այդ աստղը, որ ամենամոտն է երկրին, ապա գիտեք թե որքան ժամանակ կպահանջվեր այնտեղ հասնելու համար? 51 միլիարդ տարի։ Եվ սա դեռ ամենամոտ աստղն է։ Այն աստղերը, որ մենք գիշերով տեսնում ենք երկնքում, մեզնից հեռու են 100-ից 1000 լուսատարով։ Ոչ թե 4.3, այլ 100-ից 1000 լուսատարով։ Մենք տեսնում ենք որոշ աստղեր մեր երկնքում, որոնք 4000 լուսատարի հեռավորության վրա են։ Գիտեք թե ինչ է դա նշանակում, 4000 լուսատարի հեռավորության վրա գտնվող այդ աստղի լույսը, որ դուք տեսնում եք գիշերով, դուրս է եկել այդ աստղից հենց այն ժամանակ, երբ Աբราհամն ամուսնացել է Սարայի հետ։ Ճանապարհորդել է ժամում 1 միլիարդ 80 միլիոն կիլոմետր արագությամբ եւ հասել է երկիր հենց այս գիշեր։ Այս ամենը դեռ կատարվում է մեր շատ փոքրիկ գալակտիկայում։ Մենք ապրում ենք ծիրկաթին գալակտիկայում, որտեղ մոտ 1 միլիարդ աստղեր կան։ Գալակտիկաները սովորաբար բաղկացած են միլիարդավոր աստղերի խմբերից։ Մեզ ամենամոտ գտնվող գալակտիկան Անդրոմեդան է։ Այն 2.310.000 լուսատարով հեռու է մեզնից։ Ես չեմ էլ ասելու ձեզ, թե որքան ժամանակ կպահանջվի ինքնաթիռով այնտեղ հասնելու համար։ Հաբլ կոչվող տիեզերական հեռադիտակը հայտնաբերել է գալակտիկաների մի խումբ, որը 13.2 տասնորդական միլիարդ լուսատարով հեռու է մեզնից։ Դուք ցնցված եք դրանից։ Ահա թե ինչ է կատարվում, երբ դուք փորձում եք հասկանալ Աստծո մեծությունը ձեր մտքով, սակայն Աստվածաշունչը քաջալերում է մեզ անել դա։ Նա չափել է ողջ այդ տիեզերքն իր թիզով։ Եվ Աստվածաշնչում ասվում է, որ նույնիսկ տիեզերքը չի կարողանում տեղավորել նրան։ Եվ դա դեռ վերջը չէ։
Ըստ 147-րդ Սաղմոսի 4-րդ խոսքի Աստված հաշվել է բոլոր աստղերը եւ անուններ տվել յուրաքանչյուրին։ Նա գիտի յուրաքանչյուր աստղի անունը եւ դրել է նրանց իրենց ուղեծրերի մեջ իր մատներով։ Նա ստեղծել է հսկայական տիեզերքը, բայց դա դեռ ամենը չէ։ Տեսեք, թե որքան բարդ է առաջագործությունը։ Եթե նայեք կյանքի բոլոր տեսակներին, որ կան երկրի վրա, դրանք ամբողջովին հիմնված են բջիջների վրա։ Բջիջները մարդկային մարմնի բույսերի, կենդանիների և կյանքի ցանկացած այլ տեսակի շինանյութն են։ Մարդու մարմինը բաղկացած է 10 տրիլիոն բջիջներից, տրիլիոնը գրվում է 14 զրոներով։ Բջիջներն իրականացնում են մեր մարմնի ողջ գործունեությունը, որովհետև Աստված է մեզ այդպես ստեղծել։ Թեև նրանք շատ փոքր են, բայց եւ ամենափոքր մասնիկները չեն, քանի որ բջիջները կազմված են մոլեկուլներից։ Դրանք ավելի փոքր մասնիկներ են։ Մարդու մարմնում կան մոտ 10 տրիլիոն բջիջներ, որոնք կազմված են ավելի փոքր մասնիկներից, մոլեկուլներից։ Բայց նույնիսկ մոլեկուլներն ամենափոքր մասնիկները չեն, քանի որ նրանք բաժանվում են տարրերի։ Տարրերը նույնպես ամենափոքր մասնիկները չեն, քանի որ նրանք բաղկացած են ատոմներից։ Իսկ ատոմները հիմնականում բաղկացած են դատարկ տարածությունից։ Դրանց կենտրոնում միացված են պրոտոնները և նեյտրոններից, շուրջը պտտվում են էլեկտրոնները։ Գրչով դրված միջակետի մեջ միլիոնավոր ատոմներ կան, պարզապես մի փոքրիկ միջակետի մեջ։ Եվ գիտնականները փորձեցին պարզել, թե ինչն է միավորում ատոմի մասերը, որովհետև դրանք պետք է որ անջատվեին իրարից։ Այնպես որ նրանք առաջադրեցին միջուկային էներգիա տերմինը, որը այդ երևույթը բացատրելու անհաջող և ոչ իմաստուն փորձն է։ Հիշեք, որ տիրոջ երկյուղն իմաստության սկիզբն է։ Աստվածաշնչում ասում է, որ նա կրում է ամեն բան իր զորության խոսքով և որ ամեն բան նրանով է հաստատ և միացված։ Այնպես որ Աստված ոչ միայն կարող է չափել տիեզերքը, նա նույնպես պահում է բոլոր փոքրիկ ատոմները և պրոտոնները ձեր մարմնի մեջ, որպեսզի դուք պարզապես չմասնատվեք։ Նա զարմանալի, հիասքանչ Աստված է։ Կարող եք ասել ամեն։ Թույլ տվեք ասել ձեզ տիրոջ երկյուղի ևս մեկ խոստման մասին։ Այն շարունակաբար պահում է մեզ Աստծո ուշադրության կենտրոնում։ Ահա տիրոջ աչքը նրանից վախեցողների վրա է և նրանց վրա, որ նրա ողորմությանն են սպասում։ Թույլ տվեք մի բան ասել, 8-րդ Սաղմոսում գրված է. Ինչ է մարդը, որ դու մտածում ես նրա մասին, որովհետև Սաղմոսերգուն գրում է. Երբ ես մտածում եմ երկինքների մասին, որոնք քո մատների գործն են, և աստղերի, որոնք դու դրեցիր իրենց ուղեծրերի մեջ քո մատներով, ինչ է մարդը, որ դու այդքան մտածում ես նրա մասին։ Ես հավատում եմ, որ այս Սաղմոսի խոսքերն այն հրեշտակներից մեկի խոսքերն են, ովքեր միշտ Աստծո հետ են, ովքեր առաջագործության ժամանակ դիտել են, թե ինչպիսի վեհաշուկ Աստծո են ծառայում, և ովքեր մինչև օրս սուրբ են աղաղակում ի պատասխան իրենց տեսածին։ Աստված չափեց տիեզերքը, իջավ և մոտեցավ փոքրիկ մի փոշե հատիկի կամ պղպեղի սերմի, և մարդու փոքրիկ մարմին ստեղծեց այդտեղ, նրան ուղղելով իր ողջ քնքշանքն ու ուշադրությունը։ Այդ հրեշտակն այլևս չկարողացավ դիմանալ և աղաղակեց. Ինչ է դա, որ դու այդքան մտածում ես դրա մասին։ Դա չէր տեղավորվում սուրբ ես աղաղակող հրեշտակների մտքում։ Ահա թե որքան զարմանալի Աստծո ենք մենք ծառայում։ Ահա թե ինչու է Աստվածաշնչում ասվում, որ մենք պետք է վախենանք նրանից և երկյուղածությամբ վերաբերվենք նրան։ Ես անհամբեր սպասում եմ 3-րդ դասին, կտեսնվենք։ Դաս 3-րդում, որը կոչվում է Աստծո Փառքը, մենք կկարդանք որոշ հատվածներ Աստվածաշնչից այն մարդկանց մասին, ովքեր նսեմացրել էին Աստծո մեծությունը իրենց ստեղծած պատկերի չափով, իսկ հետագայում ենթադրել են, որ նա նման է մահկանացուի։